Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, այսօր շատ կարևոր թեմայի մասին եմ ուզում ես խոսեմ, ահագին նոթեր եմ պատրաստել, կներեք ինձ, ես մի քիչ ուշացա, պատկերացրեք, ես մեկ-մեկ գործերել եմ ունենում, և չհասցրեցի ժամանակին գամ, հիմա եկել եմ, կարճ խոսեմ, որպեսզի դուք հանգիստ գնաք քնեք. Շատերն են հարցնում ինձ, ամուս սարի հետ կապված ինչ եմ ուզում ասեմ. Ես մեկ անգամ եւս ուզում եմ ասեմ, կարևոր չի, որ ամեն հարցում ես կարծիք ունենամ, դա մեկ։ Երկրորդ ամուս սարի մասին ինչ որ ես ասել եմ, չի փոխվել, 2 տարի առաջ էր նույնը, հիմա էլ է նույնը, ամուս սարը դա պետական մակարդակով բարձր եւ մասնագիտական մակարդակով լուծվող հարց է։ Ես կարծում եմ, որ այդ հարցը շատ է շահարկվում եւ օգտագործվում հակապետական գործողությունների մեջ եւ խառնաշփոթ առաջացնում իր այդ Հայաստանի ներքին իրավիճակի մեջ, եւ կարծում եմ, որ այդ հարցին պետք է շուտապույտ լուծում տրվի։ Եվ այդ լուծումը պիտի լինի հասարակական բաց քննարկումների հաշվին, մասնագետների հետ, այն մարդկանց հետ, ովքեր որ երկրաբաններ են, չգիտեմ, ջեոլոգներ են, տնտեսագետներ են եւ այլն, իրավաբաններ են եւ այլն։ Կարծում եմ, որ հասարակությունը իրավունք ունի իմանա ինչ չափերի վնասների մասին է խոսքը, քանի որ նախկին իշխանությունը մեզ դրել են հենց իրավիճակի մեջ, որ մենք չենք կարող ընտրել լավ ու վատի մեջ, այլ կարող ենք միայն ընտրել վատի ու վատագույնի մեջ, եւ պետք է ուրեմն այստեղ քննարկենք, որն է դա ուրեմն բնությանը տրվող վնասների չափաբաժինը, պետք է քննարկվի ինչ աստիճան է, եւ տնտեսական հատվածի վրա դա ինչպես կանդրադառնա հատկապես COVID-19-ից հետո տնտեսական այս ուրեմն դժվարությունների ժամանակաշրջանում։ Կարծում եմ, որ սա պետք է քննարկվի բաց հասարակության հասարակական քննարկումների մեջ, մասնագետների մեջ, իրավաբանների, էկոնոմիստների, աշխարհ ուրեմն գրագետների, երկրաբանների եւ այլ ջեոլոգների իրանց հետ, եւ դրանց հետո միայն պետք է ուրեմն որոշում կայացվի, եւ այդ որոշումը պետք է ուրեմն արվի ամեն ձևով, այսինքն եթե որոշվի, որ չպետք է աշխատի ամուսարը, չպետք է քանդվի, պետք է ուրեմն դա ուրեմն ստիպողաբար արվի, եթե որոշվի, որ այդքանց հետո պետք է աշխատի, դա պետք է ստիպողաբար արվի, ուրեմն վիճակը սա է, եւ շուտապույտ լուծում է պահանջում, ես այդպես եմ կարծում, ես մասնագետ չեմ, ես չեմ ինձ վերապամետ բանը քննարկեմ այդպես հարցեր, որտեղ ես մասնագետ չեմ, ես մասնագիտական հարց է, ես կարծում եմ միակ բանը, որ այսօր պետություն պիտի անի, բաց քննարկումներն են, ամուսարի հարցով էս է, և ինչքան քոչայնական ուրեմն խաժամուղ կա, հենց Քոչանի վրա մի հատ post եմ անում, գալիս են վրաս գրում են, թե ամուս տարի հարցով ինչ կասես։ Ու այս հարցը հենց այդ ոլորտներից են օգտագործում ԲՀԿ-ի ակտիվիստների, ինչքան հակապետական կուսակցություններ ու քաղաքական գործիչներ կան, իրանց լրիվ ակտիվիստները, չգիտես ինչի սաղ, հուզված են ամուս տարի հարցով, և ինձանից ինչ-որ բան են ուզում, որպեսզի հետո դա օգտագործեն իմ դեմ, ասեն, տեսեք, բան ամուս տարի հարցում ասել չպետք է շահագործվի կամ պետք է շահագործվի, երկու դեպքում էլ այսպես ասած իմ համար էլի վատ ու վատագույն սցենարն են ուզում մշակեն։ Իմացաք իմ կարծիքը, հիմա գնացեք ինչ մանիպուլյացիա ուզում եք անեք, մենակ իմեջից ձեզ դուրս շպրտեք, հա, արդեն էլ ժամանակը չի հերիքում, ձեր նման ճանջերից մտնոլորտը ազատ եմ։ Մնացած թեմաներ էլ կան այստեղ, Մարգարիտա Սիմոնյանի հետ կապված այդ հայտարությունը, որ դարավ համահայկական թքամանը, Մարգարիտա Սիմոնյանը, ուրեմն եւ այլ հարցեր, սակայն ես կարծում եմ, որ դրանք մեզ շեղելու բաներ են, եւ այս պահին մենք պետք է հասկանանք ավելի կարևոր հարց, եւ դա ջեոքաղաքական իրավիճակն այսօր աշխարհում, հատկապես նրանց վերաբերմունքը Կովկասյան այս իրադրության մեջ, որտեղ որ գտնվում է Հայաստանը, եւ ինչպես ինչ կարող է լինել կամ ինչի պետք է պատրաստ լինենք։ Էլի եմ կրկնում, ես քաղաքական վերլուծաբան չեմ, շատ չեմ հասկանում, սակայն ես լավ կարողանում եմ կարդալ միջազգային լրատվությունին, ու դա շատ լավ է ստացվում, եւ լսում եմ միջազգային վերլուծաբանների, քաղաքական մեկնաբանների, ինչպես նաև Հայաստանի քաղաքական վերլուծաբանների մեկնաբանների, եւ եկել եմ մի քանի ուրեմն եզրակացությունների, որ կուզենամ ձեզ հետ կիսվեմ։ Հիմա դուք ինձ հետ կհամաձայնվեք այդ հարցում, թե չէ, դա կարևոր չի, էական չի, դուք կարող եք ունենալ ձեր կարծիքը, ես կարող եմ ունենալ իմ կարծիքը, այս պարագայում ես ուղղակի ուզում կիսվեմ, թե ես ինչ եմ մտածում, եւ թողեմ մնացած եզրակացությունները ձեզ, ճիշտ ու սխալ եզրակացությունը ձեզ թողեմ։
Ուրեմն, այսօր շատ են գրում, թե զինավարժություններ են կատարվում Թուրքիայում եւ Ադրբեջանում իրար հետ, Նախիջևանում եւ այլն, վալին եւ դա շատ վտանգավոր է, պանիկա են առաջացում, դե բնականաբար հակապետական մամուլն էլ էտի անպայման պիտի օգտագործի խուճապ առաջացնելու համար. Եվ պիտի իրա շահը փնտրի այդտեղ, ապակայունացնելու պետական հոգեբանական եւ պետական իրավիճակը Հայաստանում. Եվ ես ուզում եմ, որ մենք հասկանանք հիմա, ինչքանով այդ վտանգը կա, ինչքանով մենք ունենք արդյունք բարեկամներ, թե թշնամիներ այս վիճակում, արդյոք այդ վտանգը այդքան մեծ է, ինչքան ներկայացնում են մամուլում, եւ եթե մեծ է, ապա ինչ պետք է արվի։ Այդ ուրեմն մի քանի եզրակացություն կուզեմ կիսվեմ ձեզ հետ։ Ինչպես տեսակ Թուրքիան սկսեց զինավարժություններ անցկացնել ուրեմն Ադրբեջանի հետ Նախիջևանում եւ դրանց հաջորդեց Իրանի զինավարժությունները, որը նաեւ արձագանք էր նրանց զինավարժություններին, որ հանկարծ չփորձեք այս տարածաշրջանում ձեզ ցույց տաք, այստեղ Իրան գոյություն ունի։ Այնտեղ մեկ էլ լուրեր տարածվեց, ես իմ նոթերին եմ նայում, այնքան ինֆորմացիան շատ է, ուզում եմ բոլորը ասեմ, չեմ ուզում մոռանամ, դրա համար նայում եմ նոթերիս։ Իմ ջալոց իմ գրածն է, հա, հանկարծ չմտածեք, ինձ գրում տալիս են, իմ գրած նոթերն ասենց, հա, համոզված եք, որ ես իմ ձեռագիրն է ուննա։ Եվ ուրեմն այնտեղ խոսում են, այսօր մամուլիմ կարդացի մի քանի մեկնաբանություն էլ, էլի ուրեմն այդ տարբեր մամուլում, թուրքական, հետո այդ արաբախոս մի խոսքով, ինչպես նաև հայկական այդ մամուլում, հակապետական մամուլներում, ոչ չեք ասի, ուրեմն տերորիստների են հավաքագրում Ադրբեջանն ու Թուրքիան։ Դե բնականաբար պետք է հավաքագրեն, եթե ամբողջ ուրեմն Ադրբեջանում 60,000 հոգի ցույց են անում, ընդամենը 150 հոգի են գրվում, որ գնան կրվեն, պարզ է, որ իրենք պետք դրսից տերորիստների հավաքագրեն, փողով բերեն, որտեղ իրանք ռեսուրս չունեն, մարդկային ռեսուրս չունեն, նրանք այդ ազգ չեն, որ նույնիսկ Թուրքիայի հետ միավորված գա կռվի հայերի դեմ, դրա համար իրանք պետքա, որ իրանք այդ ուրեմն տերորիստներին հավաքագրեն, բերեն։ Այստեղ հարցը ուրիշ բան է, արդյոք մենք այդ իրավիճակը միջև հիմա տեսել ենք եւ ինչպես են դուրս եկել այդ իրավիճակից։ Այստեղ պետքա ձեր ուրեմն վախերը միանգամից հոտս ցնդեն, քանի որ այո, այդ նույն տերորիստները կռվել են եւ ապրիլյան պատերազմի ժամանակ եւ արցախյան պատերազմի ժամանակ, եւ դուք տեսել եք հայերի փայլուն հաղթանակը երկու դեպքում էլ։ Այնպես որ եթե նույնիսկ աշխարի բոլոր տերորիստները համախմբեն Ադրբեջան-Թուրքիայի հետ, հայի հոգուն հաղթել չի լինի, որտեւ դուք պիտի հասկանաք, որ պատերազմի մեջ ոչ միայն զենքերն են կարևոր, այլ մարտական ոգին, իսկ նայոմնիկները չունեն այդ ոգին, եւ բնականաբար հենց որ տեսնեն արդեն իրանց դեմ ինչ որ մի հատ ուժ ականգնած, իրանք փախնելու են, փողերը վերցնելու են ու փախնելու են, ինչ որ եղել է եւ ապրիլյան պատերազմի ժամանակ, իդեպ ես տեսել եմ վիդեոներ, ինչպես հետընթացի ժամանակ, ապրիլյան պատերազմի ժամանակ այդ նայոմնիկները մտնում էին ադրբեջանական գյուղեր, թալանում ու բռնաբարում էին, այնտեղ ծեծում էին մարդկանց, եւ դա նկարված էր հենց ադրբեջանցի կողմից, որ արագ-արագ ջնջվում էր ինտերնետից, բայց դե մենք տեսանք իրանք ոնց էին պահում այդ նայոմնիկները, եւ իրանք իրանք գլխին ուղակի փորձանք են բերում, նույն արել են եւ ապրիլյան պատերազմի ժամանակ ու տպոց են կերել եւ գնացել, այնպես որ հայկական մարտական ոգուն չեն կարող հաղթել նույնիսկ նամիկները, դրա համար վախի այդ ձեր բանը ձեր մջից հանեք, չկա այնպես բան։ Հիմա եթե ավելի վերլուծենք, ավելի լավ նորություններ ունենք ուրեմն քաղաքական geopolitical այդ արենայում, որպեսզի հասկանանք, թե մենք ունենք արդյունք բարեկամներ, թե դժնամիներ։ Եկեք հիմա հասկանանք այս տարածաշրջանի ամենամեծ խաղացողները ովքեր են, ովքեր են ուզում իրանց ազդեցությունը ուժեղացնել այս ամբողջ այս տարածաշրջանում։ Ունենք ուրեմն խաղացողներ, հիմա ասեմ, իմ մոտ գրել եմ իհարկյան, Ռուսաստանը 1, երկրորդը Թուրքիան, չգիտալավ ասենց ասեմ, Ռուսաստանը 1, Թուրքիան երկրորդ, ուրեմն Իրանը 3, Չինաստանը 4, դե Ամերիկան էլ ունի իր շահադիտական քաղաքական նկարտումները այս տարածաշրջանում, ինքն էլ կարանք ասենք ինչ որտեղ ուրեմն խաղացողը այս ժամանակաշրջանում այս տարածաշրջանում։ Հիմա հասկանանք այս ամեն պետությունները ստեղ ինչ են փնտրում, հասկանանք իրանց ուզածը ինչ է։ Ուրեմն եկեք անդրադառնանք Ամերիկայի ու Իրանին, հա, Ամերիկային ու Հայաստան, բանին, Ամերիկային ու Ռուսաստանին, թե ինչի սկսվեց ամեն ինչ։ Ամեն ինչ սկսվել է շատ վաղուց, երբ որ Ռուսաստանը կոմունիզմ ուզում էր տանել, դներ հենց Ամերիկայի քթի տակ, երբ որ կոմունիզմը բերեց Վենեսուելա, Ամերիկային հարևան երկիր, երբ որ կոմունիզմը բերեց Կուբա,
Americanin հարևան երկիր տարավ, ուրեմն Կորեա, Ամերիկան սկսեց սառը պատերազմը Ռուսաստանի դեմ եւ սկսեց իր ազդեցությունը բերել այս տարածաշրջան։ Այսինքն սկսվեց սառը պատերազմը եւ շարունակվեց այդ պատերազմը երկար ժամանակ, թե ով պիտի քանի երկիր գրավի՝ արևելյան քաղաքակրթություն, թե կոմունիստական սոցիալիստական քաղաքակրթություն, հա, որը մի այլ ձևի դիկտատուրա է։ Ուրեմն կառավարվում է մեկ մարդու կողմից եւ միշտ համանախապակումներ եւ այլն։ Մի խոսքով։ Հիմա, երբ որ Սովետ Յունիոնը, ուրեմն սովետական միությունը քանդվեց, ուրեմն Ամերիկան ոնց որ շունչ քաշեց ու մտածեց, որ հեսա Ռուսաստանը կբռնի արևելյան քաղաքակրթության, այսինքն բանը դուրս կգա այդ կոմունիզմի սոցիալիստական քաղաքակրթությունից, կվերցնի արևելյան քաղաքակրթությունը։ Եվ իրանք ավելի կլինեն նույն հարթակի վրա, իրար կհասկանան, ինչպես Եվրոպան, Ամերիկան եւ այլն, եւ կլինեն բոլորը միասին գերտերություններ։ Սակայն դա այդպես չեղավ։ Ռուսաստանը թեև կորցրեց, ուրեմն սովետական միության իր երկրների վրա ունեցած իր ազդեցությունը այդ պահին, սակայն չզրկվեց իր նկարտումներից, որպեսզի հետ բերի այդ ժամանակաշրջանը։ Եվ մենք տեսանք, որ Ռուսաստան հաստատվեց միանձնյա իշխանություն, բռնապետություն, որ ամենամեծ բռնապետական երկրներից մեկն է, միջին արևելյան երկրների պես, որտեղ թակավորում է մի մարդ եւ արդեն թակավորում է մինչեւ 2024 թվականը, կլինի 22 տարի ինքը թակավորում այդ տարածաշրջանում։ Այսինքն այն երեխեքը, որ ծնվել են այդ ժամանակ, հիմա արդեն 22 տարեկան են, իրանք մենակ մի հատ թակավոր են տեսա եւ դա Պուտինն է։ Այսինքն այնտեղ միանձնյա կառավարում է, դիկտատուրա է։ Եվ բնականաբար Ամերիկան տեսնելով էտի, պետքա որ ուզենա, ուրեմն կանգնեցնի իր ազդեցությունը։ Եվ այդ միանձնա կառավարությունը, Պուտինյան կառավարությունը ուզում է յետբերի նախքին, ուրեմն Ռուսաստանյան իշխանությունը տարածաշրջանի երկրների վրա իր քաղաքականություն հենց դա վկայում, իր ազդեցությունը ինքը ստիպողաբար դնում է այն պետությունը, որ կարա ստիպի, իսկ որին չի կարա ստիպի, ինքը գնում է բանակցությունների, ինչպեսին օրինակ Ադրբեջաննա եւ Թուրքիան։ Ուրեմն ինքը վարում է այդպիսի քաղաքականություն։ Դե բնականաբար Ամերիկան էլ ունի իր քաղաքական հետապնդումները, քաղաքական իր նպատակները, այս տարածաշրջանում չի ուզում Ռուսաստանը ունենա այդ իշխանությունը, ինչի չի ուզում, որտեվ Ամերիկան եւ Ռուսաստանը երկուստ ունեն ատոմային ռումբ։ Եվ մի հատ շատ կարեւոր բան է կատարվում հիմա, որ ես ուզում եմ բոլորի ուշադրությունը հրավիրեմ։ Հիմա գտնեմ, տեսնեմ էդի որտեղ եմ գրեմ, որ ձեզ ասեմ։ Ուրեմն հա, գոյություն ունի այսպիսի մի պայմանագիր, որ կոչվում է START, այսինքն Strategic Arms Limitation Talks։ Ուրեմն այդ պայմանագրի, ըստ այդ պայմանագրի համաձայն, որը կնքվել է 1972 թվականին Ռուսաստանի եւ Ամերիկայի եւ մի քանի երկրների միջեւ, կարծեմ, ուրեմն վերջանում է այդ պայմանագիրը 2021 թվականի փետրվարի 5-ին, այսինքն մի քանի ամիս հետո։ Իսկ ինչ ասում է այդ պայմանագիրը։ Այդ պայմանագիրը ասում է, որ իրանք լիմիտ պիտի ունենան, ինչքան ուրեմն կարան ատոմային ռումբ ունենան, ինչքան կարան զենսինամթերք ունենան եւ այլն։ Երբ որ դա արդեն չեղարկվի այդ պայմանագիրը, որ կնքվել էր 50 տարով, արդեն ով ինչքան ուզենա, ատոմային ռումբ կարա ստեղծի։ Իմիջիալոց այդ ծրագրի մեջ ուզել են նաև ներառել Չինաստանին, որ նույնպես ատոմային ռումբ ունի, եւ Չինաստանը չի համաձայնվել, ասելով, որ ես չեմ մտնի տեղ, որտեվ ես ձեր ունեցած ռումբի ընդամենը 10%-ն ունեմ, ու ինձ դա չպետք է վերաբերվի, ես լիմիտ չպետք է դրվի իմ վրա եւ այլն։ Այսինքն մենք տեսնում ենք, որ Ռուսաստանը, Ամերիկան, Չինաստանը կարող ունենան unlimited, այսինքն լիմիտ չունեցող քանակությամբ ատոմային ռումբ, եւ էլ աստված գիտի քանի երկիր։ Ու քանի որ չկա այս պայմանագիրը, դա արդեն իրավիճակը պայթունավտանգ է դառնում, եւ բնականաբար այս երկրները փորձում են կառավարել տարածաշրջանը եւ կառավարել այդ մյուս երկրներին, ուրեմն այդ լիմիտացիան դնեն ուրիշ ձևով։ Սրա համար շատ կարեւոր է ինչ հա կատարվում մեր տարածաշրջանում հիմա, ուրեմն так էսի ասեցի, Ռուսաստանը դա ասեցի ինչ հա հետապնդում, ուզում է ինքը ստեղծի իր սովետական բանը, ազդեցությունը տարածաշրջանի վրա, լինի ղեր պետություն, ինչպես առաջ էր, թելադրող լինի աշխարհում, ինքը էլի թելադրող է, բայց այն չափերի չէ, մանավանդ հիմա լիքը խնդիրներ ունի, սանկցիաներ կա իր վրա, այս պահի դրությամբ, հա, գազի, ուրեմն իրացման խնդիր ունի այսօր իր բանը մրցակից այդ պարագայում, Իրանն է այս պարագայում,
Azerbaijan-ն եւ այլն ինքը դրա համար ուզում է իրancs այդ բանակցությունների մեջ մտնի, որպեսզի իր դերը չթուլանա այդ ասպարեզում։ Այս տնտեսական այս ճգնաժամի իր ներքին քաղաքական շրջանում հիմա արդեն ուրեմն խլրտոսներ կա եւ այլն, եւ բնականաբար Ռուսաստանը ագրեսիվ քաղաքականություն է դրսեւորելու, որպեսզի ինքը իրականացնի, ինչ ինքը արդեն երկար ժամանակ փորձում է իրականացնել, երկար ժամանակ։ Так, իսկ ինչ ա ուզում Ամերիկան, արդեն Ամերիկան էլ ասեցի, ուզում ա թուլացնի Ռուսաստանի զորություն, այսինքն ազդեցություն այդ տարածաշրջանում, որպեսզի ուրեմն կառավարի նաև նրա ատոմային զենքի, ուրեմն այդ բանը կառավարում, ինչպես նաև կոմունիստական Վենեսուելայից, բանից, Կուբայից պաշտպանի, իրա մոտ է դրանք օգտագործվելու են իրա դեմ, հետագա մեկը շատ լավ գիտի Ամերիկան, դրա համար ինքն էլ ուզում ա նույն ձևի ընկերներ ունենա այդ տարածաշրջանում, այսինքն ինքն էլ իր ազդեցություն ունենա այս տարածաշրջանում, եւ երկար ժամանակ Թուրքիային էր տեսնում այդ դերում, հետո տեսավ Ուկրաինային, հետո տեսավ Վրաստանին, եւ երեք հարցով էլ ինքը պարտություն կրեց Ամերիկան, քանի որ այս երկրներին ինքը արդեն անկառավարելի են, ես տենց եմ կարծում Ամերիկայի համար, ես տենց եմ լսում քաղաքական վերլուծությունները, որ անում են, արդեն իրանք չեն վստահում այս երկրներից ոչ մեկին, Ռուսաստան, ամենը Վրաստանի եւ Ուկրաինայի դեր իրանք շայր հետապնդում են, դեր իրանք այդտեղ իրանք ազդեցությունն ինձև են պամիջ որ առաջ, սակայն արդեն սենց թերահավատորեն մոտենում, որովհետեւ տեսնում են, որ այդ իրավիճական վերահսկելի է դառնում, քանի որ այս պարագամ խառնվում է Թուրքիան, իսկ Թուրքիան արդեն Ռուսաստանի քանտրոլից դուրս է գալիս, եւ ռուսական եւ թուրքական գործիչների կոմից հենց Ամերիկայի Վաշինգտոն քաղաքում Ամերիկայի քաղաքացիներին ծեծ ու ջարդը, դա մարտահրավեր էր Ամերիկայի պետությանը, եւ դրա համար Ամերիկայի պետությունը արդեն սկսել է չվստահել Թուրքիային եւ չօգտագործել նրան տարածաշրջանում որպես իր ալլայ, այսինքն որպես իր ընկեր։ Ինչ է անում Ամերիկան այսօր, Ամերիկան այսօր հայացք ուղղել է այս տարածաշրջանի վրա եւ տեստում է Հայաստանին 2016 թվականից հայկական բանակը ապացուցեց, որ ինքը ամենաուժեղ բանակը կարա լինի տարածաշրջանում եւ վերահսկողություն սահմանի տարածաշրջանում, եւ բնականաբար ինքը կարա, ուրեմն Ամերիկան փորձում այսօր քաղաքական, ուրեմն երկխոսության գնա կառավարության հետ։ Դրա այն ժամանակ չէր հաջողվում իրան, քանի որ Ռուսաստանը շատ լավ գիտեր, որ նախկին իշխանությունները ընդամենը խամաճիկներ էին Ռուսաստանի ձեռքին, եւ այս կառավարության հեղափոխությունից հետո ինքը հասկանում է, որ ինքը գործ ունի քաղաքական գործիչների հետ, որոնք խամաճիկներ չեն, համենայնպես փորձում են չլինեն եւ ազդեցությունը թուլացնեն Ռուսաստանի ամեն գնով, ինչքան որ իրանց հնարավորության սահմաններում դա կլինի, քանի որ այս երկիրը այնքան են ստրկատիրական վիճակում մեջ դրե, որ դա մի քիչ դժվար է, Ամերիկան փորձում է այդ հարցով օգնի ուրեմն Հայաստանին, հետագայում տեսնելու համար արդյոք իրանք կարան ալլայ լինեն թե չէ։ Ուրեմն դրա մասին ա վկայում մի շարք փաստեր։ Առաջինն է այն, որ ուրեմն մի ոպե գտնեմ դա, որտեղ է գրեմ։ Հա, ինքը առաջին հերթին նախ կանխեց, այս վերջերս ուրեմն կանխեց, այսինքն չեղարկեց զենքերի, պաշտպանողական զենքերի վաճառքի համար տրամադրված գումարները Ադրբեջանին, եւ ուրեմն բան արեց investigation, այսինքն հետախուզում, այ հետազոտություն հայտարարեց, որ պետք է տեսնի, թե որտեղ են գնացել այդ փողերը եւ այլն։ Էսի հաղթանակի Հայաստանի համար Ամերիկայի կողմից դրսեւորված բարեկամական քայլը, ինչպես նաեւ ցեղասպանության հարցերը, որ գնաց կոնգրես, հետո գնաց սենատ, դա նույնպես այսպես ասած ազդակներ են մեր կառավարությանը, որ մենք գնում ենք երկխոսության, մենք ուզում ենք նստենք սեղանի շուրջ խոսել ձեզ հետ, ինչպես նաև ամբասադոր ուրեմն Ռիչարդ Միլինգի հայտարարությունը 2018 թվականին, որ անմիջապես հեղափոխությունից հետո, որ պետք է հզորացնել Հայաստանի էկոնոմիան եւ Ամերիկան պատրաստ է այդ հարցում ուրեմն ներդրումներ կատարել, եւ նաև հիշեցրեց, որ ամուսարի ներդրումը խթան է, այսինքն արգելք է հանդիսանում, եթե այդ հարցը մարդիկ կորուստներ ունենա այսպես ներդրումների, դա մի քիչ կդժվարացնի այդ հարցը, ուրեմն ամուսարը նաև այդ հարցում է շատ կարեւոր, արդյոք Ամերիկան մեզ կլինի ally, մեզ կօգնի թե չէ, հարցով շատ կարևոր է ամուսարը, հիմա սա նույնպես պետք է հաշվի առնվի պետության կողմից, երբ որ նրանք վերլուծություններ են անելու, թե Հայաստան ինչքանով կտուժվի, քանի որ նախկին պետությունների տված դեղերով Հայաստանը այսօր ընկած է մի հատ անկանխատեսելի վատ ու վատագույն իրադրության մեջ ամուսարի հարցում, ուրեմն դա նույնպես, եւ նաեւ Սարգսյան, Արմեն Սարգսյանի հանդիպումը, ուրեմն պետք քարտուղար տակ, ինչ էր անում, Փոլ ինչ որ մի բաներ, մի օր կտեսնեմ որտեմ գրեմ։
Ha, Mike Pompeo-i հետ, փոլչեր էլի, Mike Pompeo-i հետ. Այսինքն, այս ամեն ինչ արդեն ազդակներ են, որ ամերիկան փորձում է գտնել նոր ալյան եւ Հայաստանի մեջ տեսնում է դա, որ ինքը կարա այդ հարցում ուրեմն ինչ որ ազդեցության հասնի։ Հիմա հասկանանք, թե ինչ է ուզում, դե Իրանն ու Չինաստանը արդեն պարզ է, Իրանը միշտ ինքը Իրան համարել է գերտերություն է տարածաշրջանում եւ Իրան շատ կարեւոր է, որ ինքը հենց այդպեսին էլ մնա։ Իրանը այսօր շատ վադրության մեջ է, ինքը գերտերություններ հիմա իրա ոնց որ աստղը իջնում է, այդ ռեսուրսները շատ քիչ են, այդ գերտերություն որպես Իրան վերսնի ազդեցության տակ այդ տարածքը, դրա համար ինքը չել փորձում, ինքը փորձում է պարզապես բալանս պահի։ Ուրեմն Իրանի սանկցիաները եւ այլն եւ այլն արդեն Իրանին թույլատնում են, իսկ Չինաստանը նոր բարձացող գերտերություն է, որ դեռ չի հասել այդ ռեսուրսներին, որ կարանա իր ուրեմն ազդեցությունը այս տարածաշրջանի վրա տարածի։ Այսինքն իրանք պարզապես դամ պահող երկրներ են, այսպես ասած, կողքից նայող եւ իրանց սեփական պետական շահը փնտրող այս տարածաշրջանում։ Այնտեղ մնում է միակ ուրիշ ուրեմն խաղացող, որը շատ մեծ նկարտումներ ունի այս տարածաշրջանում իր ազդեցությունը ուժեղացնելու համար, եւ դա Թուրքիանն է։ Իսկ ինչ է ուզում Թուրքիան։ Թուրքիան ուզում է ստեղծի պանթուրքիզմը, որի մասին այսօր բացարձակ, բացահայտ խոսում է տարբեր հարթակներից, եւ ինքը ուզում է ներգրավի սրա մեջ մի շարք ուրեմն թուրքալեզու մուսուլման երկրների։ Հիմա հասկանանք, թե դա ինչպես անում, գրեթե պատմական հա փաստերին նայենք, արդեն կատարված փորձերին նայենք, եւ հասկանանք, ուր է այս ամենը տանում, եւ վերջիվերջո այս ամենի մեջ տեղը որտեղ է Հայաստանը, կամ ինչ դեր ունի Հայաստանը, եկեք մի հատ հասկանանք։ Ուրեմն Թուրքիան 2009 թվականին գումարեց մի հատ, այսպես ասած, համագործակցություն, որը կոչվում է, որը մենք գիտենք Cooperation Council of Turkish Speaker States։ Ուրեմն սրանք, չգիտեմ էլի ոնց թարգմանեմ, իրար հետ համագործակցող թուրքալեզու ոնց որ ինչ որ խորհրդա անձնակազմ, չգիտեմ ինչ եւ ինչ, 2009 թվականին իրանք այտենց բան են ստեղծել, որի մեջ մտնում են ուրեմն այս Թուրքիան, Ադրբեջանը, Ղազախստանը, Ուզբեկստանը, Կիրգիզիան եւ նրանց դիտորդ երկիրը համարվում Հունգարիան։ Օկե։ Հիմա ինչ է սրանք, ինչ նայք, եթե նայք քարտեզով, ապա կտենաք այս ուղությունները, հա, որտեղ է ինքը ուզում տարածի իր ուրմն ազդեցությունը եւ ինչպես է ուզում ստեղծել պանթուրքիզմը։ Նաեւ բանակցություններ է տանում իչին արևելյան երկրների հետ այդ պանթուրքիզմի մեջ նկարելու, այսինքն ինքը գնում է այս ուղությամբ եւ այս ուղությամբ, ինչպես գիտեք, եւ ինքը փորձում է, այս ամենը կրուգի մեջ է վերցնում, ասենք Ռուսաստանը, այդ էլ հաշվի առեք, որ Ռուսաստանի դեմ է ուղղված, քանի որ ինքը մրցակցում է այսօր Ռուսաստանի հետ տարածաշրջանում իր ազդեցությունը ուժեղացնելու համար։ Այսինքն Թուրքիան այսօր մրցակցում է Իրանի հետ այդքան չէ, Չինաստանի հետ այդքան չէ, հասկանում է, որ իրանք այդքան էլ բան չեն, բալանս դամ պահող երկրներ են, ուրեմն ինքը Ամերիկան էլ էստեղ չկա այդքան, մնում այնտեղ, մենակ Ռուսաստանը, ինքը ուզում է թուլացնի Ռուսաստանը։ Բայց Ռուսաստանին խափելով, բանանելով եւ այլն, հələ որ պահում ա ոնց որ ասած կարթի վրա, եւ չեմ կարծում, որ Ռուսաստան չեն հասկանում դա, ուղղակի Ռուսաստանի քաղաքականությունը մի քիչ տարօրինակ ա, ու մենք հələ կհասկանանք ինչիա տարօրինակ եւ ինչա ուզում Ռուսաստան այս տարածը, այս պարագայ։ Ինչ անում էլի Թուրքիան, ինչ անում Թուրքիան, համագործակցում է Ուկրաինայի եւ Վրաստանի հետ, այսինքն շատ մեծ բանը, բանակի հարցում, զենքի զինամթերքի հարցում շատ մեծ բանակցություններ է տանում եւ Ուկրաինայի եւ ուրեմն բանը Վրաստանի հետ։ Հարաբերությունները լարել է եւ բանը Ամերիկա Միացյալ Նահանգների հետ, եւ Ռուսաստանի հետ, եւ Հունաստանի հետ, եւ հիմնականում դա կապված է Սիրիայի հարցերի հետ կապած, որտեղ ինքը ընդեղ էլի իր շահնափնտրում, որպեսզի կանգնեցնի Քրդիստանի ձևավորումը, քանի որ իր պլանների մեջ Քրդիստանը չի մտնում, Քրդիստանը իր պանթուրքիզմ ծրագրի համար ինձ մի հատ ուրեմն կենտրոնը հանդիսանալու, ինչպես Հայաստանը, այսինքն կանխելու է իր տարածաշրջանի ակտիվացումը, դրա համար ինքը փորձում է կանխել նրանց ձևավորումը։ Սիրիա գնալու հիմնական նպատակը դա է եղել, ինչպես նաև քանդել Սիրիան, որը Ռուսաստանի հետ եւ Հայաստանի հետ լավ հարաբերությունների մեջ էր, ինքը փորձում է ուրեմն իր ազդեցությունը ուղակի տարածի, եւ դրանով ինքը կոնֆլիկտի մեջ մտավ ուրեմն եւ Ամերիկայի հետ, եւ Ռուսաստանի հետ, եւ հիմա էլ արդեն սկսել է կոնֆլիկտի մեջ մտել Հունաստանի հետ։ Իր վիճակն էլ այնքան լավ չի, բայց ինքը շատ կոնկրետ ագրեսիվ քաղաքականություն է վարում իր պանթուրքիզմի շրջանակներում։ Ուրեմն Թուրքիան ինչ ա այլ Թուրքիան անում։ Թուրքիան ուրեմն ինչպես ա օգնում Ուկրաինային եւ Վրաստանին։ Եկեք նայենք էլի փաստերին։ 2020 թվականի
փետրվարին 36 միլիոն դոլար է ինքը հատկացրել Ուկրաինային, եւ Ուկրաինայի հայտարարությունը Ադրբեջանի հետ կապված, որ մեղադրում էր Հայաստանին, պատահականություն չի։ Նրանք արդեն գիտեն էս Պանթուրքի ծրագրի հետ եւ համագործակցում են նրանց հետ, ուրեմն այստեղից է գալիս զուռնի ձենը։ Ուրեմն 36 միլիոն դրամ է տրամադրել Ուկրաինային այս փետրվարին, այս տարվա փետրվարին։ Նրանք արդեն ուրեմն 64 միլիոնի կոնտրակտ թուրքական մի private, այսինքն ոչ պետական ընկերություն շահեց, ըստ որի ինքը պետքա դրոններ արտադրի, 6-ա դրոն արտադրի Ուկրաինայի համար, եւ այս կոնտրակտի գինը 69 միլիոն դոլար է, սա նույնպես պատահականություն չէ։ Թուրքիան այսօր արդեն բարձրացակ խոսում է հարաբերությունների մասին, բանակային, այսինքն զորքերի համագործակցության մասին Ուկրաինայի հետ, եւ հայտարարում է, որ նրանք պետք է համագործակցեն այդ շրջանակներում Ուկրաինայի հետ, եւ դա շատ լավ ընդունվում է Ուկրաինայի կողմից։ Իսկ ինչի անում Վրաստանի հարցում Թուրքիան 2019 թվականին, ուրեմն նա 17 միլիոն դոլար է տրամադրել Վրաստանի բանակին, ուրեմն նայք 36 միլիոն Ուկրաինայի, 17 միլիոն Վրաստանի, եւ հայտարարել է, որ Թուրքիան, Ադրբեջանը եւ Վրաստանը պետքա իրանց համագործակցությունը խորացնեն եւ իրանց բանակները բերեն ՆԱՏՕ-ի ստանդարտներին համապատասխան, այսինքն այդ երկրները պետքա այդ հարցում համագործակցեն։ Ահա թե ինչա կատարվում, ինչ անում Թուրքիան այսօր Ուկրաինայում եւ Վրաստանում, որը մենք պետքա շատ ուշադիր նայենք, որովհետեւ մեր շրջապատում այդ ամենը կատարվում։ Հետո Հա, այդ բանը, որ ասեցի, այդ համագործակցությունը, որ պիտի սկսեն այդ բանակների համագործակցությունը Վրաստան, Ադրբեջան եւ Թուրքիա, պետք է սկսվի 2022 թվականից։ Ինչպես նաև մենք գիտենք այն ծրագրերի մասին, որ այսօր Թուրքիան իրականացնում է Բաքու-Թբիլիսի-Կարս երկաթուղու շրջանակներում, ինչպես նաև Բաքու-Թբիլիսի-Սեյդան-Սեյհան, ուրեմն այդ ծրագրի շրջանակներում, իրանք շատ ուժեղ այդ կապը ստեղծում են եւ փորձում են մեկուսացնել Հայաստանը, եւ Հայաստանի այս դիրքերի գրավումը այսօրվա շատ մեծ, այսպես ասած, բեկում է մցնելու այս ծրագրերի մեջ, քանի որ այդ բանը մտնում արդեն տերիտորիան, սկսում է մտնել Հայաստանի վերահսկողության շրջանում, եւ սա ազդակներ է միջազգային տարբեր երկրներին, որպեսզի շատ ուրախալի լինեն հայկական բանակի տարած հաղթանակների նկատմամբ եւ օգնեն Հայաստանին, եթե չեն ուզում, որ պանթուրքիզմի այս ուրեմն նկարտումները շարունակվեն այս տարածաշրջանում, ինչը որ բխում է եւ Ամերիկայի շահերից եւ Ռուսաստանի շահերից, մենք հիմա դրա մասին մանրամասն քննարկենք։ Հիմա հասկանամ, ստեղ ինչ եմ բաց թողել։ Իսկ ինչի է Թուրքիան այս ամենը անում, նա ուզում է վերահսկել կենտրոնական Ասիան այս տարածաշրջանով եւ պանթուրքիզմի շրջանակներում, եւ մոտենա Ռուսաստանի սահմաններին, հատկապես հարավային, ուրեմն Ռուսաստանի սահմաններին։ Ինքը խոսում է արդեն հարավային Ռուսաստանում մուսուլմանների շրջանակներում ապստամբությունների մասին, որ կարան լինեն եւ ուրեմն ապակայունացնեն տարածաշրջանը Ռուսաստանի համար, ինչպես նաև բացահայտ, ուրեմն խոսում է այսօր Չինաստանում էլ, ուրեմն Չինաստանում ոնց էր կոչում այդ ինքնավար պետությունը, մի ոպե գտնեմ, դրեցի, Եվարքյան, հիմա գտնեմ, մի հատ ինքնավար state կա Չինաստանում, որը ուրեմն մուսուլմանական թրքալեզու խմբերի կողմից են, ուրեմն շատ են այդ թրքալեզու խմբերը, ես ուզում եմ ուղղակի անունները ասեմ, որ դուք իմանաք էտի որի ինչի մասն եմ խոսում, մի ոպե գտնեմ որտեղ է գրե։ Չեմ գտնում։
Մի խոսքով, Չինաստանում կա մի հատ ինքնավար պետություն, այնտեղ շատ են թուրքալեզու, հատուկ մի հատ այնտեղ մուսուլմանական ազգ կա, եւ իրանց միջոցով արդեն խոսում է ապստամբությունի մասին այն Չինաստանում, եւ դրա մասին շատ լավ հասկանում են, եւ Չինաստանում, եւ Ռուսաստանում, եւ փորձում են կանխեն, հələ ոչ ագրեսիվ քայլերով, խորամանկությամբ, այսպես ասած, բանակցելով եւ այլն Թուրքիայի հետ, բայց իրանք շատ լավ հասկանում են, որ դա այսպես ասած հնարավոր տարբերակ է, որ լինի, ինչի մասին որ խոսում է Թուրքիան, եւ դրա համար նրանք փորձում են ուրեմն կանխեն։ Հիմա հասկանանք, եթե դա այդ ամենը լինում է, հա, հիշեցի, ուրեմն Զինգան, ես ակտա, Զինգան ինքնավար, ուրեմն այդ մասի մասին է խոսքը Չինաստանի, որտեղ վիգեր բանն են, ազգն է, թուրքալեզու ազգն է շատ, եւ նրանք ուրեմն տանում են այդ արդեն խլրտոսները կա, որ կարա բերի դրան Չինաստանում, ուրեմն սկսվի այդ մուսուլմանական այդ առաջընթացը, ինչը որ պանթուրքիզմի շրջանակում Թուրքիայի ծրագիրն է։ Դրա համար ինքը նաեւ միջին արևելքը գրավի է պանթուրքիզմի շրջանակներում, իր նպատակը դա է։ Ուրեմն ինչ պետք է, ուրեմն ինչ ենք հասկանում, այս ամբողջի մեջ, սա մի հատ մեծ ջեոպոլիտիկական հարց է, որտեղ ամեն երկիր ունի շահը։ Ռուսաստանը փորձում է տարածի իր ազդեցությունը տարածաշրջանի վրա, ինչպես նաև կանխի այլ պետությունների զորացումը, ինչպես նաև կանխի մուսուլմանական երկրների, մուսուլմանական ազգերի խլրտոսները իր երկրի շրջանակներում։ Դրա համար ինքը ուզում է, որ իր զորքերը, խաղապար զորքերը բերի Հայաստանի սահմանային շրջանակներում, եւ իր այդ իր նպատակը ակնա դրանով ապահովի իր երկրի սահմանները եւ Թուրքիայի առաջ խաղացում, այսինքն ինքը շահ ունի Հայաստանին պաշտպանելու հարցում, Ռուսաստանը շահ ունի, չնայած հիմա ինքը փորձում է, միշտ փորձել է նախկին կառավարությունի ժամանակ Հայաստանին խուրդելով իր հարցերը լուծի, քաղաքական դիվանագիտական հակումներով ոչ թե կռվի Թուրքիայի դեմ, այլ բանակցի Թուրքիա-Ադրբեջան հետ բանակի, այսպես ասած, այդ ընկերության ախպերության հետ, սակայն հիմա արդեն քանի որ իրավիճակը փոխվել է եւ Փաշինյանը իր հետ չի խոսում, արդեն ստրուկի կարգավիճակի ճորտի ինչ որ նախկիններն են անում, եւ բնականաբար Հայաստան խորդելու տարբերակը մի քիչ արդեն անհեռանկարանային է դառնում Ռուսաստանի համար, Ռուսաստանը մնում է միայն մի տարբերակ՝ պաշտպանի Հայաստանը, որպես այն միակ կետը, որը կանգնած է այս պանթուրքիզմի եւ կենտրոնական Ասիայի վրա Թուրքիայի տարածաշրջման, ուրեմն տարածման հարցում, քանի որ արդեն բանակցել նրանց հետ հնարավոր չի, պետք է ուրեմն ինքը պատրաստ լինի, որ պետք է կռվի այդ ուժի դեմ, որը այս պարագայում արդեն մեծ ուժաձեռք բերում, եւ Ռուսաստանը ստիպված պետք է իր շահերից բխելու նպատակով պաշտպանի Հայաստանը, այսինքն Հայաստանը կարա քիչ թե շատ համարի, որ Ռուսաստանը այս հարցում պաշտպանելու Հայաստանին, եթե սկսվեց Թուրքիա-Հայաստան ինչ որ առաջընթացներ, սա մեկ։ Իսկ ինչ է անելու Ամերիկան, ինչ կանի Ամերիկան։ Ամերիկան դե ինքը համագործակցում է Ռուսաստան, Ուկրաինա, Վրաստան եւ դրանով հանդերձ նաեւ Թուրքիայի հետ, բայց քանի որ ինքը նրանց արդեն թուլացած է տեսնում եւ կախված թե ինչպես կընթանա այդ զարգացումները Հայաստանի եւ նրանց կռիվը, Ամերիկան երևի թե կկողմնորոշվի էլի դեպի հայկական ուղությամբ, չնայած մի քիչ կսպասի հետո, տեսնելով ով ինչպես է խաղում, դրա համար շատ կարեւոր է Հայաստանի պայքարը եւ հաղթանակները այս պարագայում, քանի որ մենք դրանով կբերենք նաեւ մեկ այլ գերտերություն, որ մեզ կպաշտպանի հարցում, և իր ամբողջ քաղաքական ներդրումները կդնի Հայաստանի վրա որպես հարց լուծող պետություն, կարևոր պետություն այս տարածաշրջանում, ուրեմն շատ կարևոր է մեր հաղթանակները շրջանակներում։ Իրանը դե բնականաբար չի ուզում պանթուրքիզմի առաջ խաղացումը իր տարածաշրջանում, քանի որ երկու կողմից էլ իրա մոտ են գալու, Իրանը պաշտպանելու է Հայաստանին, եւ դրա համար պատական չէին Իրանի զինավարժությունները, հենց Նախիջևանին հաջորդած զինավարժությունը հաջորդեց, եւ Չինաստանը նույնպես չի ուզում պանթուրքիզմի առաջ խաղացումը, էլի, որովհետեւ մուսուլմանական այդ թուրքալեզու ժողովուրդները իր ինքնավար պետության մեջ արդեն սկսել են խլրտոցներ, եւ բնականաբար նա դա ձեռք չի տալիս։ Ուստի այս պարագայում մենք ունենք, այսպես ասած, հնարավոր ընկերներ, հնարավոր համախոհներ, որոնք մեզ կօգնեն այս հարցում։ Դա Իրանն է, Չինաստանն է, Ռուսաստանն է, եւ ինչ որտեղ նաեւ կարելի է ասել, ուրեմն Ամերիկան է, դե Եվրոպան էլ է, Ամերիկա, որ ասում եմ, նրանք համարյա նույն քաղաքականություն ունեն։
Մնում է Թուրքիային, իր թուրքալեզու ժողովուրդները, տերորիստները, Ադրբեջանը, միջին արևելյան մի քանի երկրներ, այդ իր ուժը տեղակայանում, ինչպես նաև քաղաքական գործոններ, որոնք ինքը կօգտագործի անպայման լրացնելու եւ Ռուսաստանին, եւ Ամերիկային եւ այլն եւ հնարավոր նաև քաղաքական ճնշումներ, որպես այդ երկրները հեռու մնան եւ չօգնեն Հայաստանին։ Հայաստանը պետք է ինչպիսի քաղաքականություն պիտի դրսևորի Հայաստանը այս հարցում։ Ես տենց եմ տեսնում, կարդալով, վերլուծելով միջազգային քաղաքական այս վերլուծությունները, ես հասկանում եմ, որ այս պարագայում Հայաստանը պետք է շատ ուշադիր լինի, որպեսզի վարի հայամետ քաղաքականություն։ Միայն հայամետ քաղաքականության շնորհիվ է, որ ինքը կկարողանա ձեռք բերի համախոհներ։ Ինչ եմ տենց ասում, որովհետև եթե ինքը հավասար հավասարի հետ քննարկի հայերի ուրեմն ինչ են ասում, շահերից բխող թեմաներով Ռուսաստանի հետ, Ռուսաստան արդեն ստիպված է լինելու, քանի որ դրա կարևոր է Հայաստանի սահմանների ապահովությունը, իր սեփական սահմանների ապահովության համար, իր սեփական երկրի ուրեմն անվտանգության համար, ստիպված է լինելու համագործակցել Հայաստանի հետ, իսկ Հայաստանը պետք է հասկանա դա եւ Ռուսաստանի հետ խոսա հավասարը հավասարի հետ, քանի որ Ռուսաստան հասկացնելով իր դերի կարևորությունը և դրանով դուրս գա այդ խորդվելու տարբերակից և մտնի բանակցելու տարբեր, այսպես ասած, դերի մեջ, որը թելադրող կլինի նաև Ռուսաստանի գերիշխանությունը։ Ամերիկայի հետ էլ պետք է ունենա շատ լավ հարաբերություն, էլի հայամետ, որովհետև Ամերիկան այսօր կարող է լինի շատ մեծ օգնական, ուրեմն այս հարցով, պանթուրքիզմի հարցով, որովհետև Ամերիկան դբնական չի ուզում Ռուսաստանի ազդեցությունը կանխի, հանկարծ Թուրքիայի ազդեցության դեմ փաստի առաջ կանգնի, ինքը կարա թույլ տա ինչ որ չափով, բայց հենց որ տեսնի արդեն դա դառնում է վտանգ, ինքը պետքա ուրեմն ներգրավի այդ process-ի մեջ, եւ դա լավա որ Հայաստանը նախորոք ուրեմն ցույց տա, որ ինքը պատրաստ է այդ հարցով հավասարը հավասարի հետ նաև բանակցի Ամերիկայի հետ, եւ քանի որ այստեղ շահերի համընկնում կա եւ Ռուսաստանի եւ Ամերիկայի եւ Հայաստանի եւ մնացած երկրների միջեւ, մենք կարող ենք չսիրենք, մենք կարող ենք եւ այլն, բայց կամ Ռուսաստանը Ամերիկան չսիրեն, սակայն այստեղ շահերի համընկնում կա, ոչ թե բախում, եւ բնականաբար Հայաստանը պիտի լինի այդ կատալիզատորը, որպեսզի այս երկու երկրների մեջ լինի այդ, այսպես ասած, բանակցող կողմը, հայկական իհարկե շահերից բխող, ամեն ինչում երկուսին էլ բերի են դաշտ, որ իրան օգնեն, այսինքն իր հետ կանգնեն նույն հարթակի վրա։ Դե բնականաբար Իրանի հետ մենք ունենք արդեն լավ հարաբերություններ, Չինաստանի հետ էլ զարգացնում ենք այդ հարաբերությունները։ Ես տեսնում եմ, որ Հայաստանը այդ հարցում շատ ուրեմն շարժ ունի եւ շատ աշխատանքա տանում, որպեսզի դա իրականանա։ Երևի այսքան ունեի ասելու, հիշեք, որ այդ կոնտրակտը վերջանում է 2021 թվականի փետրվարի 5-ին այդ ատոմային ռումբերի հետ կապված, դա արդեն մեծ խնդիրներ կար առաջացնի, խոսքա գնում, որ կարան երկարացնեն 5 տարով էլ այդ կոնտրակտը, հուսով եմ, որ դա կարվի եւ դա կօգնի մեզ, որպեսզի մենք տարածաշրջանում կառավարում ձեռք բերենք, բալանս ձեռք բերենք, գոնե ինչ որ ժամանակ կարողանանք դա պահենք եւ հասնենք բարեկամների հետ ունեցած հարաբերությունների, ինչպես նաեւ գերտերությունների մեջ այս լարվածությունը թուլանա, որպեսզի երբ որ այդ կոնտրակտը վերջանա, վտանգներ այնքան շատ չլինեն, ինչպես հիմա այս լարված իրավիճակում, երբ որ համաշխարհային տնտեսությունն է ճգնաժամ ապրում, էպիդեմիա կա եւ այլն, եւ այս պարագայում դա էլ լինի, այս լարված իրավիճակում անկախատեսելի հետևանքներ կարող են լինել, եւ դրա մասին այսօր բարձրաձայնում են միջազգային մասնագետները։ Այսքանն էի ուզում ասեի, ուզում եմ ասեմ, որ Հայաստանը մենակ չի լինելու այս պայքարում, ձեզ փորձում են վախացնել, վախի մեջ պահեն, այսինքն տեսեք տերորիստներ են գալի, տեսեք Թուրքիան ա միացել, տեսեք Ադրբեջանն ա միացել, իրանք ունենած քաղաքական շահերը, որոնք բախվում են մի շարք գերտերությունների շահերի հետ, եւ բնականաբար իրանք ձեռք են բերում այդտեղ ուրեմն թշնամիներ, ինչպես Սիրիայի հարցում եղավ, Թուրքիան ձեռք բերեց թշնամիներ, եւ ի դեմս Ռուսաստանի եւ ի դեմս Ամերիկայի, այսինքն լարված, այդ ոչ թշնամիներ, ապա լարված դիվանագիտական հարաբերություններ, եւ դա կշարունակվի, եթե իրանք շարունակեն այս ուրեմն ծրագիրը, իսկ դա հայերի քաղաքական դիվանագիտական քաղաքական մեջ մեծ դեր է խաղալու։ Հայաստանը այսօր ունի այն եզակի պատմական հնարավորությունը, որ կարա դառնա ուրեմն այս տարածաշրջանում, այդ Կովկասյան տարածաշրջանում թելադրողը։ Եվ եթե ճիշտ բարի իր քաղաքականությունը, Հայաստանի դերը ցույց տալու համար, թե ինչքան կարևոր է, գերտերությունները պարզապես ստիպած են լինելու ուրեմն հարմարվեն այդ մտքի հետ, որ իրանք պետք է համագործակցեն եւ ուժեղացնեն Հայաստանը, հզորացնեն Հայաստանը, իսկ դա բխում է Հայաստանի շահերից։ Ես կարծում եմ, որ ներկա կառավարությունը դա շատ լավ հասկանում է,
նրանց քաղաքական քայլերից ես արդեն եզրակացնում եմ, որ նրանք շատ լավ հասկանում են սա, իրանց հարաբերությունները Չինաստանի հետ, Իրանի հետ, որ արդեն ուժեղացում են, որտեղ նրանք արդեն sense դրանց ally են, այդ հարցով հաստատ նրանք մեզ օգնելու են, այնտեղ մնում է Ռուսաստանի հետ շահումների բախումներ կա, քանի որ միշտ ունեցել ենք այդ խնդիրը, Ռուսաստանը մեզ միշտ ուրիշ ձև անա, հիմա փոխել դա եւ ստիպել Ռուսաստանին հասկանալ, որ իրավիճակը փոխվել է եւ նրանք այլևս մեզ հետ պիտի պետքա պատրեն են ծրագիրը, շպրտեն մի կողմ թազա ծրագիր գրենու մեզ հետ բանակցեն հավասար-հավասարի հետ, մի քիչ դժվար է լինելու, հոգեբանական հարց կա, քաղաքական, ուրեմն շահերի բախում կա այստեղ, եւ Ամերիկային էլ իհարկե նրանք պետքա ցույց տան, որ մենք ինքնավար պետություն ենք, ոչ մեկի ճորտը չենք, եւ կարանք շատ լավ ally լինենք Թուրքիայից ոչ բետար, ոչ վատ, ինչպես եղել է Թուրքիան այն ժամանակ, ինչքան ինքը հզորացավ Ամերիկայով, մենք էլ կարանք լինենք այդ ally-ը եւ ուրեմն տարածաշրջանը բալանսի մեջ պահենք, ոչ թե մեջ ազդեցություն ուժեղացնենք, որը ձեռք չի տալի Ամերիկային, այլ բալանսի մեջ պահենք բոլոր ուժեղացնողներին, այսպես ասած, եւ կարա Հայաստանը լինի այդ երկիրը, Ամերիկան նույնպես շատ մեծ քաղաքական եւ տնտեսական ներդրումներ, ինչպես նաեւ զինվորական բանակի հարցումներ դրումներ կանի Հայաստանին ուժեղացնելու համար։ Ճիշտ քաղաքականությունը լինելու է հաղթանակի սկիզբը։ Եվ եթե քաղաքականությամբ կարելի է այս ամենը լուծել, ինչի լուծել, քյալլա տալով, պատերազմ գնալով, արյուն ուրեմն թափելով եւ դժվար ճանապարով, եթե կա հեշտ ճանապարհը, ուղղակի պետքա մի քիչ մենք լինենք խորամանկ, ոնց որ հիմա է Թուրքիան ֆրցնում Ռուսաստանին, բանա ես քեզ կօգնեմ, մենք քեզ կօգնենք տնտեսապես եւ այլն, բայց իրականում ինքը ուզում է իր ազդեցությունը շարունակի մտնի միջև Ռուսաստանի սահմաններ, եւ Ռուսաստանը դա հասկանում է, նաեւ չի հասկանում, Ռուսաստանը մի անգամ չի որ խափելա Թուրքիան, ուրեմն մենք է պետքա կարողանանք ունենանք այդ խորագիտությունը, այսպես ասած, եւ կարողանանք գերտերությունների շահերը համընկեցնենք մեր հետ եւ ցույց տանք, որ մենք կարանք այդ շահերի համար օգտակար լինենք, բայց մեզ պետք են այսինչ բաները մեր հզորանալու համար, մեր անկախանալու համար եւ Արցախի հարցը լուծելու համար։ Համոզված եմ, որ դա հենց այդպես է լինելու է։ Իսկ պանթուրքիզմի ուժեղացումը այս տարածաշրջանում դա էլ պատահական չի, ես դրա մասին շատ խոսել եմ, իմ հոգեվոր վիդեոների ժամանակ ես ասել եմ, ինչ է գրված, ինչ պիտի լինի, եւ այս ամենը ինչ որ կատարվում է, պատահական չի։ Այսքանը, շնորհակալություն, որ նայում էիք, ձեզ բարի կեսգիշերն անց, Սփյուռքին էլ բարի կեսօրն անց, հաջողություն ձեզ։